Çobana seri. İnuma çinu mi mart min gneginu. Et martin inuma ohta ahçi. Minur et martin gnegu mırnama. Tan hoksu angnuma et martin yira. Et martes tibvatiyenu var min tezya gnegyanı. Öten celyanıma min tezya gnegya birum. Tezya gnegya ozum çi var edekçi girka üren kştin yaprin. Namiş zıvırtsnuma martin var et hoheka üren aşken raçan hırıtsne. Et хэгч марты ось тибваца иньюм кадаре кэнгана паханчо. Минюр эт мартнан кнэгэ пайманан капун. Вар хун цанин вар эт хоцэ хрэцнэн урян цана. Эт хардах кнэгэ мартин сэвэрцнэма асым. Эт кюцкасис аху хэг ек ек кинян кола пад беринг. Кэтанис хоц тоэс мин хор дзюрюм ту паданис яс. Эт анчар марты разия кэнюм кэнгана хоскин. Атрана ета тэхэнцэл анама. Şirhan et marti amman min huxen hete yora anun min hats kinyam en kola. Et mart nyasma huxek, yudumak şişka, yestir pajin hatsa tuğulun tam, kinyatsek andıgan birek. De huxek nel şat sovatsan inyum, kinyaman tuğulta vats hatsen hetan. Ürür heta et mart hatsere tuğulatam. Et huxek kinyaman amega ürans hats ktenyum odum. Manumun et dörüma. Միշնյակ աղջիկը հացը օդում ապրծնում։ Մինքանի հետ ապայական չուն վար ուրյանց ըտղան դյուսյոն է, ամա վիշ մին սեսյոմ չկյամ։ Հերը պետանում, էշին բերնում, ուրյան կյոյնը բենջակը թողում ծարան կաղտված, ինք կյունում տոն, վար խոխեքը գիդան, թա ուրյանց ապան ընդեղա, վախեն վեջ։ Աղջիկյորան ծամ մեծ քրը ասմա, վախը մեկ, հենյա ապան յալըմը, հնե բենջակը ըրվամա, դիկի կինյանք ապուն կոշտը։ Ահանք մին կերպ թումբավը պիցրյանըմըն կինյամ տսնում ապա պենչկա, մինյա կյոյնա պինջակնա ըտղ գծած։ Անդար մնացած ըղջի գերքը սկսում են լացինիլը։ Խոցը հերը հսնում ատոն, ասըմ, ակնեք, խոսքավը տնգի, տարի իմ ազիս, բյուզիս, խոխեքս, թուղեցե անդարըն դերու են ծմակըմը։ Խորդմարն ասմա, հողեմ խոցուտ գլոխը, նա հանքինչ օգտն տլական մս, հեզիր մունք մինյակ լավ կապրինք, մեր բիրյանին թիկյան հալալ գինի։ Ամա այդ մարդը միշտ թակուն խոցը դերդյան լացայնում, ամա կնգանը վեջան չինում։ Թողինք տահանքը տեղ, ոսինք են աղջգորանցը անա, տսնանք միշտ դարին։ Հաց են հետան կինացած աղջգերքը ուժ ձեն ընտամք, թենում, ճնպարվում, դիբի մինշեն։ Կինամ ըն կինամ, տսնում մին իշեղա արվամ։ Մեջնյակ աղջիկի ասմա, ակր, էն ըրևող ճիրակը հանց հաշեն ու ճիրակինի, կինյան կշերը կմնանք ընդեղ, մեզ գյուլերը ոտել չն։ Կինամ ըն հսնում մին գյումի, վրդեղ վար թակավերեն ձիանքնա ինյում կապած։ Չամիշնել առաջին ացած, էդ աղջիկերքը կինյամ ըն գյում են կտերը ուրուր կողքե սոված նստում։ Լողջան կուջուր աղջիկը լող դինում ամըցքը որը ծնգին սկսում ավղը կանդիլը։ Մինչա մինչա կթենում, ասմա, ակր հսը ըստղ կնդեցի մինչա մինչ կթա։ Այդ կուջուր աղջիկյանը լող էլ եշում են, ուրյանք էլ մինչոպն յորոնում, սկսում գյումին աղպահարը կանդիլը։ Աստեղ լող էլ չամիչն կթենում, ոտում, կնդելա մին ծակապենվում։ Մեծ քերը ասմա, ու կմտնե այս ծակավը տսնա մաչին չեմ ինչ կա, դյուսյոն է բիրի օտենք։ Էլ հակուչ իր աղջիկնանի մնում։ Տսնում թակավեր են ձիանք կապած, չեմ ինչնը ռաջին ածած։ Կյոքը մի լավ չեմ չավոսնում ա, դյուսկյամ, բիրում տամ մնացած քվորձը, օտման ըտեղել ապրում։ Մինոր թակավերը ուրան նազիր վիզիրին ասմա, ձիզ բեր նստիմ, կինյամում գործավ որիշ տեղ, ձին բիրումը։ Թակավերը տսնումա լղրացած։ Նազիրին ասմա, թա մինչև մին երկու օրը գիդաց էր վեշ թա հուվա էտ չամիչը ոտում, քեզ գործա հնականում։ Մին կշեր ձիապանո ախորը մոգյողլակենում, տսնում էն ամին կուջուր աղջիկ, կիներ մին տաս տրեկան, նի մտավ կյումը, կյոք չեմ չավ լծավ, ոյդից վար ծակավը դյուսկյա։ Այդ վախտը նազիրը մտացմա, ասմա, բյուրդյան պրնիմ կվախե, պես թողիմ ծիին վնասա։ Որոշումա վարդի ինչ մուտանա ասե դու հուվս։ Նազիրի կենումա այդ աղջիկը դյուսյակյամ կտերը, ինքն էլ այդ դյուսյակյամ ասըմ, այդ ինչ իլ այդ միլատը կվար առանց հրցնել է, թակավեր են ծիին պայը յորուքոնում ոտում, ծին էլ մշվծնում։
մեծ քվերքը նաղվան անում վեր, ուրանք եթիմ խոխեքյան, խորդ մոր դերդան ընգալոն ոտեղեք։ Նազիրն ասմա, մեր թակավերը լիհա արհեստավերի հետայա շորկյան, բար գործ տա պահ է։ Աղջիկերքը ասմըն, բախմանք թամս խապիստանիս մս կտոր էլ տաս։ Նազիրը տահանց արխնցնումա, թակավերին կոշտը տանամ, ասմ, թակավերն ապրած կենա, կտելեմ ծին չամենչը ոտողներին։ Թակավերը են կամպարի մարդյանում, բար տահանց մին ծորդ խոսկելա ասմ չի։ Անջախ պիրի մա տահանց լավ ուտուցնել տամ, լավ կինյալի շորերա տամ տահանց, ամմը մինին էլ մին կործի ատինիմ։ Պտի ասիմ վարետ աղջգորան ծամաչին կուջիր աղջգը ուխան կեղեցիքն այնում։ Դրան թակավերը գերնարածի կործ ատամ։ Մինոր էտ աղջգը կյարները տանումա հենդը համել իլի գյամանում։ Մինոր հենդին մին չոբան տսնումա էտ աղջգյանը, սկսումա անդրանը հետ սերպ շիրիլը։ Էտ աղջգը ասմա, դա ինպենի չի, թակավերյան հրցուրու։ Չոբանը քինումա թակավերին կոշտը, ասմ, թակավերն ապրած կենա, թող էր սրտս բենյամ կշտիտ։ Թակավերը թյուլատամ։ Չոբանը նաղլանում վար ինքը սիրումա կյարնը պահող աղջգյանը, են աղջգն էլ ուրանա սիրում։ Թակավերն ասմա, այ չոբան, թա կարաս կատարիս իմ ըսցնես, աղջգի քզինի, քզ տամըմ էրկու չվալ ծորեն, թա կարաս մին օրում համ վարիս, համ հսցնիս, համ հնդիս, կալցիս, ծորեն շինիս, աղջգը քեզըմ տլական։ Չոբանը տխուր դուրտում, քինեմա ջադու պարավեն կոշտը։ Պարավը նրան թերերը լող սվրցնումա, համել մին կախարտական մուտանայատամ էտ չոբանեն, ասմ, կքինյաս մին հենդյն վն նկենյաս, ծրտիտ ոզացը մուտանեն ասես, նա լող կադարելուվա։ Չոբանը քինյումա մի մոծ դյուզյուն վն նկենում, ուրյան սրտին դերդը ասմ մուտանեն, դա էլ կադարմա։ Մինորվա մեջի ծորենը հվակմա, ացում չվլնեն, բերում թակավերին տոնա։ Ասմա, թակավերն ապրած կենա, հրամանըդ կդարալըմ, աղջգի տամըս թատամ չս։ Թակավերն ասմա, հելա չէ, մին պենկա, վար էն էլ կադարիս տլականըմ։ Այ չոբան, թակարիս շվետ ըծելա, վղջրներեն ծրցնիս ըշտրակ են կլոխը, աղջգի քուննա։ Չոբանը քինյումա, նստում թակավերին շինուլ տված ըշտրակ են կխեն, սկսում շվեն ածելը։ Ողջերնեմ պցիրանում, պցիրանում, մին կոտրած տեղն հստում, ընդեղ էլ լհա ուրուրի հետավեր են տորնում, սկոտում։ Չոբանը երեղոլան ասմա, աղջգի տամըս թա չէ։ Թակավերն ասմա, բար դու կրեց հալչս կուշվետ ըծելա ողջերնեն հսցնիս կու կոշտըդ, աղջգը քեզ չի հսնի։ Չոբանը տստնումա վար հսավ վեջ ուրյան նպատակեն, ուրյան աշտարական կթյումա տապը տհենցել մարնումա։